Հանկարծամահ եղաւ Մելիքսեթ Հովսեփի Մալխասյանը, ծնուած 1964 թուականին Նինոծմինդայի շրջանի Թորիա գիւղում։ Յուղարկաւորութիւնը տեղի կ'ունենայ հոկտեմբերի 12-ին Թորիա գիւղում։ Մահուանդ լուրը ինձ շատ վշտացրեց։ Արցունքոտ աչքերս արցունքով լցվեց։ Չէ՞ որ ես յոյս ունէի քեզանից կախուած, սիրելի եղբայր, խելօք, բանիմաց։ Եւ ամէն ինչ փշրուեց հանկարծ, երբ դաժան ցաւը մեզանից խլեց, մեզ միայն վիշտ պատճառեց։ Չդժգոհես կեանքից, սիրելի եղբայր, ճակատագիրդ այդպէս էր գրուած։ Վարդանուշ Մալխասյանն իր ընտանիքով խոր վիշտ է ապրում իր սիրելի եղբոր Մելիքսեթ Մալխասյանի մահուան կապակցությամբ։